Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում ռեստորանային մեկնաբանն է եւ ես ձեր խոնարհ ձեր ընկեր Սաշան։ Այսօր ես գտնվում եմ Բելաջո ռեստորանային համալիրում եւ այսօրվա իմ հյուրն է բոլորիս կողմից սիրված եւ ճանաչված երգչուհի Մագա Հովհաննիսյանը, ում բոլորը ճանաչում եք որպես Մագա։ Ողջույն Մագա ջան։ Ողջույն։ Ոնց ես։ Շատ լավ։ Այսօր մենք իրար հետ հաց ենք ուտելու ու մեկնաբանելու ենք այն ուտեստները, ինչ որ մենք համտեսելու ենք։ Նախ ասեմ սիրելի հետևորդներ, որ մենք գտնվում ենք Բելաջո ռեստորանային համալիրի բացօթյա, այսինքն ամառային դահլիճում, որտեղ այս պահի դրությամբ շատ հով է, զով է, մի փոքր կարող է աղմուկ լինել, բայց դա նորմալ է, որովհետև ամառային է։ Ես մի փոքրիկ մի բան էլ ասեմ, Մագա ջան, ու զրուցենք, սիրելի հետևորդներ, այստեղ ամառային դահլիճում դուք կարող եք անցկացնել ձեր հետաքրքիր ժամանցը, ցավոք սրտի այս պահի դրությամբ պարետային այդ ամեն ինչը հաշվի առնելով քեֆ ուրախություն չեք կարող անել կամ եթե անում եք մաքսիմում 5 հոգի։ Այստեղ պահպանվում են բոլոր օրենքները, բոլոր կանոնները, պահպանվում է հեռավորությունը, ամեն ինչը յուրաքանչյուր սեղանի մաքսիմում 5 հոգի կարող եք գալ, վայելել ու համտեսել լիքը համում բան, որը մենք հիմա անելու ենք Մագայի հետ։ Հա Մագ։ Անպայման։ Մագ, միջև պատվիրել եմ, ուզում եմ իմանամ ոնց ես։ Ես շատ լավ եմ, չնայած ես ամեն ինչի, որ 5 ամիս է արդեն չենք աշխատում, տանն ենք, նորմալ է, վատ չի։ Չես չաղացել տունը։ Սկզբնական շրջանում նիարել էի, հիմա չաղացել եմ արդեն։ Փորձ չկար, հաց չէր ուտում, Ներվերից նիարում էի։ Չէ, այսօր ոնց որ ասած Բելաջոյի հաշվին հաց ենք ուտելու։ Մի փոքր կարող է լցվենք, ոչինչ, հետո էլի կառնանցի մեջ է։ Ոչինչ, ես կակրա շատ սոված եմ։ Շատ լավ է։ Երևի արդեն պատվիրենք, համել ընթացքում զրուցենք, էլի։ Հա, պատվիրենք խոսենք։ Ներողություն կմոտենաք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Սկզբի համար երևի աղցան, չէ՞ պատվիրենք։ Ես նայում եմ աղցանների լայն տեսականի կա, թույն գժուտ աղցաններ են։ Ինչ աղցան։ Բաղանտրեք կեսար։ Կեսար չէ, կեսար գիտես ինչ, ստանդարտ աղցան է։ Դե շատ եմ սիրում դրա։ Ես որ կամ ձերքում դու ինձ կեսար կսարքես, չէ, կեսար աղցան կպատրաստես, սալատ էլ ես դες գրական sense ինքը YouTube-յանը ոնց հարմար է խոսում։ Կեսար, ցեզը, բայց ասեմ, որ սալատ։ կեսարը տարբեր երկրներում տարբեր ձև են։ Սոուսից է ինձ թվում։ Չէ, ես նաև կերել եմ այստեղ հավի մսով է, նաև կերել եմ ձկան մսով։ Ձկան մսով։ Այո։ Լավ, հետաքրքիր։ Այդ Բուլղարիայում եմ կերել։ Ուրեմն սենց ենք պայմանում։ Սոֆիայում։ Սենց ենք պայմանում։ Ես Սոֆիա հաստատ հիմա չեմ գնա, որովհետև փակ են ճանապարհները։ Իսկ երբ որ ճանապարհները բացվել, ես բոլոր երկրները կգնայի, որ այստեղ քշվել ենք արդեն։ Բայց արի ուրիշ մի բան ասեմ, մի օր գալու եմ ձեր տուն, ու դու ձկով պատրաստելու ես ցեզը։ Բայց ես դուր չի եկել ձկով։ Բայց ինչի՞ ես ասում։ Ասում տարբեր երկրներում տարբեր։ Լավ, օքեյ։ Հա, որ հանկարծ ես Սոֆիա գնամ, ինձ իմանամ, որ ցեզերը ձկով։ Այո։ Okay, լավ, չէ, ցեզերը արի չուտենք։ Ուրիշ։ Ուրեմն թայլանդական։ Հետաքրքիր է։ Ես դա չեմ փորձել, ճիշտն ասած։ Հաշվի առնելով, որ դու ստեղ աշխատում ես, թե աշխատել ես։ 5 ամիսա չեմ աշխատում։ Ինչ արեցին, չէ, ես 5 ամիսա ոչ մեկ աշխատանք չունեմ։ Չարաբաստիկ COVID-19։ Okay, ուրեմն կփորձենք ոնց է կոչվում։ Թայլանդական աղցան։ Բայց Բելաջո գալ ու տակ ուտեստ։ Չուտել էդի անհնարին բան է։ Բայց չասես խորոված քյաբաբ։ Չէ։ Չնայած որ շատ եմ սիրում խորոված, քյաբաբ չէ, խորոված սիրում եմ շատ։ Հա, չէ, խորովածն ու քյաբաբն շատ համոված տեղի, որովհետև բազմիցս Բելաջո ռեստորանային համալիրում տարբեր առիթներ եմ ունեցել, թե մեր ընտանեկան առիթները, մեր ընտանեկան բոլոր առիթները այստեղ են։ ու այդ առիթների ժամանակ պարտադիր պետք է լինի, չէ՞ խորոված։ Պարտադիր։ Բայց արի այսօր խորոված չուտենք, Չէ։ էլի։ Բայց տակ ուտես պետք է ուտենք։ Անպայման, ուտենք այստեղ ես հաճախ կերել եմ, սաճն է, բայց տավարի մսով եմ փորձել։ Այս անգամ կփորձենք հավի մսով, որտեվ ես էլ չեմ կերել նախ հավի մսով, միշտ տավարին եմ փորձել։ Հասկացաք, չէ՞, սիրելի հետևող։ Մագան իմ հաշվին
Իմ հաղորդման հաշվին ավելի ճիշտ sense ասեմ, բայց Բելաջոյի հաշվին ամեն հավի սանջա ուզում փորձած լինել։ Ինչա անում ես կարանտինը։ Դու հետո տավարինը կգաս։ Լավ, okay։ Ուրեմն փորձում ենք ինչ։ Սաճ, հավի մսով։ Ու ոնց որ թե ես կարծում եմ նաև բանջարեղեն։ Այո, շատ համեղ է, համոզված եմ որ հավինն էլ է նույնքան համեղ։ Բայց հավը նույնը չի ինչ որ տավա է։ Հա, սնա տավարի մի սիրում եմ, ճիշտ է շատ եմ կերել։ Դրա համար ուզում եմ հավինը փորձեմ, դեմ ես։ Շեֆ, ոնց կարող ես դեմ լինեմ, ես միայն կողմ եմ, ինչը կապված է ուտելու հետ, ես կողմ եմ, հաշվի առնելով իմ քաշը։ Ուրիշ ինչ կցանկանաս ինչ որ։ Ինձ թվում է այդքանը բավական է։ Երևի խմելու ինչ-որ մի բան։ Լավ ասի խմիչք։ Կարող եմ մի 50 գցես։ Չէ։ Ընդհանրապես սեր չունեմ խմիչքի հետ։ Իսկ կարող է դու ես։ Չէ, ես մի 50 գցեմ, հա, այդ է ուզում ասեմ։ Չէ, ես էլ ալկոհոլ չեմ խմում, բայց կարծում եմ որ հենց հովանավոր ունեցանք ալկոհոլի ներկայացուցիչ, անպայման կհամտեսենք։ Okay, կմոտենանք ներողություն։ Տնական։ Մամայի եփած նորից է, հա, տնական։ Ներողություն, ուրեմն մեզ բերում եք ոնց է, տայսկի, հա, տայլանդական սալատ, բերում եք սաճ, հավի մսով, ջրեղենից ինչ կամպոտ։ Ես ջուր եմ խմում, հա, ես մեր արդար բնական ջուրը ու կամպոտ, տնական կամպոտ, ինչ կամպոտ, բալ։ Շնորհակալություն։ Մագա ջան, ինչ ուտեստներ են մեր բերեն, ուզում եմ նախ առաջնային, որպեսզի դու ու մեր սիրելի հետևորդները կամ պարտադիր չի հետևորդները, այն մարդիկ, ովքեր որ հետևում են մեզ, նայում են, թող անպայման բաժանորդագրվեն Backstage YouTube-յան էջին, սեղմեն զանգակի կոճակը, որպեսզի մի անգամից ինչ նոր էֆիր ունենանք նայեն։ Հիմա ինտերնետ ունես դու։ Ուրեմն մտնում ես YouTube, գրում ես Backstage, դու արդեն YouTube-ում ես, գրում ես Backstage, ես գրեմ, վերջ, դու արդեն բաժանորդագրված ես Backstage էջին, խնդրեմ, սիրելի հետևորդներ եւս մեկ անգամ հիշեցնում կարող եք բաժանորդագրվել Backstage էջին, գրելով back, պրաբել տալ, stage եւ այնտեղ բաժանորդագրվել։ Հա, իդեպ կարող եք նաեւ բաժանորդագրվել Մագայի Instagram-յան էջին, որտեղ գրանցված է Մագահով։ Իսկ Facebook-ում ինչպես ես գրանցված։ Մագասինգը։ Խի։ Տենց էր պետք։ Ուրեմն այ ինձ միշտ հետաքրքիր է։ Դու գրել ես Մագասինգեր։ Ոչ, նախկինում եղել է Մագա։ Okay, եղել է Մագա, փոխել ես գրել ես Մագասինգեր։ Խի, որ մարդիկ իմանան դու սինգեր ես։ Տարբեր են, այո։ Որ տարբեր։ Իմ անունից հետո Մագա երբ որ կրճատեցի այդ Մարգարիտա անունը, շատ մարդիկ հայտնվեցին ու դարավ իրենց անունին նույնպես Մագա, կրճատեցին։ Հա, դա մա գրել է սինգեր։ Հա, նախկինում Մագա էր գրված, հետո փոխեցին։ Ինչի՞ չես գրել, ասենք dancing։ Պարուի։ Ինչ կապ ունեմ բարի հետ։ Չես պարում դու։ Լավ պարում եմ, բայց իմ ավելի լավ երգում ես։ Այո, երգում եմ ավելի լավ։ Երգչին նաև պետքա պարել իմանալ։ Քանի որ բեմում կանգնել միայն երգել հնարավոր չի։ Ինչի՞ ես։ Ասենք ինչ բան կամ որ Չի անհետաքրքիր։ Մի րոպե։ Քո այս վերջի կլիպը ինքը դանդաղ։ Դե դանդաղի տակ չեմ ասում պարեն։ Բայց այնտեղ պարային ինչ որ շարժումներ ես նկատել եմ։ Դանդաղների մեջ։ Հա, այն որ sense գալի պարելով sense ընկնում ես աստիճանների։ Էդի պարային չի։ Չէ, բայց դու sense պարային ոճով ես գալի։ Դե դի արենի մտահղացումն արդեն։ Լավ, մագ, իսկ այդ տեսահոլովակի մեջ ոնց է կոչվում այդ երգը։ Որ երգի է դա։ Այդ ամենավերջինը, այդ որ ամենավերջինը դա չի։ Նախավերջինն է։ Հա, բա վերջինը որն է։ Վերջինը Աղաչումն է, որը նկարել է Նիկ Եգիբյանը Սևանում ծառերի մեջ։ Աղաչումն։ Սիրելի հետևորդներ կարող եք բաժանորդագրվել։ Դա շատ հին երգ է, որը նորով եմ ներկայացրել։ Հետաքրքիր է, դա չեմ տեսել։ Սուտ կլինի որ ասեմ ինձ
հետևում Քո եմ։ տեսածից հետո է դա դուրս եկել։ Սուտ կլինի որ ասեմ հետևում եմ ես քո Դու գործունեությանը։ ինձ թվում է ուտելիքի հետ ավելի շատ սեր ունես։ Բնականաբար, հա, բնականաբար ուտելիք շատ։ Խոհանոցային ծրագրերին է շատ հետևում։ Ուտելուն եմ շատ հետևում, sense կլինի։ Այս հաղորդման իր ամենասիրելի հատվածը էս է, էլի։ Ուտելը, հələ էս չի, հեսա հենց որ բերեմ նոր եմ սիրած մասը։ Մակ, այդ ոնց է կոչվում այդ երգը, որ ես տեսել եմ, նախավերջինը։ Իմ կյանք։ Չես կարծում, թե կարմիր գույնը մի տեսակ ոնց շատ լինի։ Թե դա պետք է Արենին հարցնի։ Չէ։ Նաև Արենն էլ է մտածել որ կարմիրը, քանի որ կարմիր գույնը հենց ինձ շատ է սազում, հաճախ եմ լսել որ սազում է, մտածեցի մի քիչ որ ավելի ճոխ լինի, կարմիրով լինեմ ու ճոխ։ Մի հատ քեզ հարց տամ, դու գիտես չէ՞ որ ցանկացած սամալյոտի մեջ չորնի յաշիկ հասկացող։ Հա, գիտեմ։ Ինչ գույն է դա։ Կարմիր է։ Չէ, լուրջ, չգիտես։ Չէ, չգիտեմ։ Ուրեմն ասեմ, ինքը կոչվում է չորնի յաշիկ։ Ես դեղին գույն։ Բայց ինքը չորնի գույնի չի։ Դեղին։ Դեղին էլ չի։ Ինքը օրանժևի է։ Ինքը գիտես ինչի է օրանժևի։ Որտեղից ես տեսել։ Արթացին։ Ինքը մի անգամ ընկել է սամալյոտը։ Չորնի յաշիկը գրկած ընկել եմ, չէ։ Ինչի համար է դա ասած։ Ինքը օրանժևի է, որովհետև ինքը որտեղ էլ որ ընկնի, այդ օրանժևի գույնը։ Գույնը տեսանելի է աչքի։ Հիմա ինձ թվում է ողջույն, ինձ թվում է այդ կարմիր գույնը Արենին ում մտահղացում է, Արենին մտահղացում է։ Արենը մտածել է որ 3 ամիս լինի ու գույներն էլ է քնտրել։ Կարմիրը ինձ թվում է ասենց վառը ամեն ինչ արած, որ լավ մոռանանք այդ ամեն ինչը, որովհետև արդեն ուտելիքը բերել է։ Ավելի շատ Գաբաջյանի է, Գաբաջյանից էլ կխոսեն, սպասի հասկանան։ Ուտելիքը տեսար մոռացա։ Հա, բա, նորմալ է։ Ես պիտի արդեն էսի համտեսեմ ոնց որ։ Սաշան, բայց կատել է վառում արևը։ Ապա ինչ ես ինչ անեմ։ Ես չի խանգարում այդ արևը դեմքի։ Բայց ինչ անեմ։ Սիրելի հետևորդներ, ոնց հասկանում եք, մենք տեղափոխվեցինք, որովհետև կադրում արև էր ու կվառեր կադրը, այդ ամեն ինչը սիրուն չի, բայց ես մայր հնարավորություն չունեմ ձեզ ինչ-որ բան բացատրել, որովհետև ուշքս գնում եմ, պիտի անպայման փորձեմ, չէ, մոռացա, անունն էլ միշտ մոռամ, թայլանդական այս սալատը, բայց Թայլանդում եղել ես դու, ինձ փայտիկներով չեն ուտում, բայց մենք պատարակաղով ենք, հա, ոնց որ համտեսելու, տակ, լավ, կարողանում փայտիկով ուտել, պատարակաղով։ Դու մարոլից սկսեցիր։ Ու բիբարից։ Ես մի հատ բիբարը համտեսեմ։ Ազգայինը չդավաճանեց։ Ինչ որ հետաքրքիր սոուսով է ոնց որ համեմված, գիտես։ Ես հասկացա ինչ սոուս է։ Իմբիրի ինչ որ համով սոուս է։ Դու մեզ Ես ճիշտ եմ զգում։ Դες սորել կլինի, բայց իմբիրային, հա, հայրենոց կլինի։ Հիմա մի կտոր միս փորձենք, հետո կամերան կանջատենք, որ պլատնի հաց ուտենք, էլի։ Հա, շատ համով է։ Լուրջ համով է, այդ իրա սոուսը, որ խառնած է, մի տեսակ սենց սպեցիֆիկ համ ունի, ու այնպես չի որ, սիրելի հետևորդներ, այնպես չի որ իմբիրը սենց լավ խեղդում է, չէ, բայց հետաքրքիր սենց պրիվկուս ունի։ Շատ թեթև է։ Հա, մի հատ էլ էս լոլիկը փորձենք, ընդ որում կունճուտ է։ Չուտով։ Դու այդ փոքր լոլիկը կտրեցիր։ Հա։ Այդ քեզ ինչ։ Հա, չգիտեմ։ Դասի եփել են գնում համար կտրեմ, էլի։ Պամիդոր ինձ թվում է ստեղ ավելի շատ դիզայնի տեսք է, որովհետև չգիտեմ, այս մարոլի հետ կարող է պամիդորը սազել, բայց իր այդ սոուսը այն համն է տալի, որ պամիդոր կարա եւ չլինի։ Կալյա պրոստը կունջութը խառնել այս մարոլի հետ երևի։ Ճիշտ ասած շատ եմ սիրում։
Հա, օգտակար է կունջուտը, ընդ որում գիտես, չէ, երկու տեսակի կա կունջուտ, գույները։ Սևն է, չէ՞ մեկը։ Սև ու սպիտակ, օրինակ կարելի է դա նաև փորձել տանը։ Ուրեմն եւս մեկ անգամ ասեմ, որ մարոլ, որը հայերեն 1000, բուլղարական դու գիտեի, հա, որ մեջը բուլղարական պղպեղ կա, դա համարեցի։ Հասկացա։ Բուլղարական պղպեղ եւ միս ու համեմված է մի շատ համով իմ կարծիքով շատ համով սոուսով սոուսը շատ համով է որին սնվում է մեր շեֆ խոհարարի գաղտնիքն է չգիտեմ որ հարցնենք իրան կասի թե չէ բայց համենայն դեպս տանը փորձեք ես կառաջարկեմ որ նաեւ կարելի է կունջուտը պրոստը լցնել այս մարոլի վրա ինձ հիմա տենց ավելի հա ինչ որ հետաքրքիր ինչ որ մի բան բայց դու ոնց որ իսկականից սովված ես, թե ես այնքան որ խոսում եմ դու ուտում ես։ Սա երկրորդ հաղորդումն է, որ ես մասնակցում։ Այսօր երկու հաղորդում նկարվում ես։ Այո։ Առաջինը ո՞րն էր։ Առաջինը ձայնային հարվածը։ Հա, ձայնային մոտ, բնականաբար ձայնային մոտ սովված ես մնացել, դրա համար որոշել ես հետո գաս իմ հաղորդումը հաց։ Բնականաբար։ Ինձ թվում է քեզ տուն էլ հաց չեն տալի երևի։ Չտալիս եմ ոչ չտալիս։ Ինչ ունեք ես ուտելու։ Կարող է այսօր իրիկունը գնանք ձեր։ Ճիշտ ասած չգիտեմ, որովհետև ժամը 8-ից ես դուրս եմ։ Մի քիչ եկա խոսա ես էլ ուտեմ, էլի։ Կարճ պատասխան։ Դու ամենաշատը խոսում ես, ուտում ես։ Թվում է դու պետք է չխոսես, ես խոսամ։ Դե դավայ, դու սկսի հիմա խոսալ, ես։ Ինչ խոսամ, ինչ ես խոսում։ Մի բան պատմի, մի հատ տեսահոլովակից էիր խոսում։ Հա, դե դավայ, տեսահոլովակից, վերջի տեսահոլովակից, որը ես չեմ տեսել։ Չես տեսա, աղաչում եմ։ Ինչ ես աղաչում։ Երկի անունն է։ Հա, օքեյ։ Ոչ մեկի չեմ աղաչում, ինչ որ մի բան։ Ինքը շատ հայտնի սիրված երգ է, մեծերի կողմից ավելի շատ սիրված։ Ուզեցի նորովի ներկայացնեմ մեր հանդիսատեսին, քանի որ երևի թե շատերն էին կարոտել այդ երգը։ Դու? Ինչի՞։ Այնքան պետք է խոսամ, ինչեր ես բոլորը ուտել։ Ու քանի որ դու քո կլիպից էիր պատմում, մի քիչ ասա ով է ռեժիսորը, Նիկը ինչ կապ ունի այդ կլիպի հետ։ Նիկը, դու չգիտես, որ բազմակողմանի զարգացած տղա է։ Նիկը շատ լավ գիտեմ ու շատ լավ տաղանդավոր անտավոր։ Երգը գրում է, գործիքավորումն անում է, տեսահոլովակը նկարում է, էլ ինչա պետք երգչին։ Ամեն ինչ կարողանում անի, ես էլ իր նման լավ ընկեր ունեմ։ Ինքն իմ կողքը կանգնած է միշտ, որի համար շատ շնորհակալ եմ իրան։ Իսկ այն մյուս տեսահոլովակս երկարացնեմ դու։ Խոսա, հա։ Միս ընկեր է։ Հա։ Ես աղջիկ իսկականից սոված եմ։ Հա, պատմի։ Ես ի սկզբանե ասել եմ, որ սոված եմ։ Okay. Իսկ դրա adnից առաջ տեսահոլովակը որ նկարել եմ իմ կյանք երգի հիման վրա, չէ, տարբեր է ռեժիսորն էլ, գործիքավորողն էլ, ոճաբանն էլ ու երգի հեղինակն էլ, բոլորը տարբեր են, բոլոր տարբեր մարդկանց։ Գաբաջյանի Կարմիր շորն է։ Այո, Գաբաջյանի Կարմիր շոր։ Իմ շորն է Գաբաջյանի օգնությամբ։ Իդեպ չեմ վերցրել դա պրակատ ծնծածիմ, իմ հագուստներն են։ Բոլոր մեր երգիչները անգործությունից ելնելով մտնում են լայվ։ Չէ, ես չեմ մտնում։ Այսքան ժամանակ ընկերներից մեկից հրավեր եմ ստացել։ Սառույց ավելացնեմ քեզ։ Ահա։ Դից կատակի նման հաղորդում էր, մի անգամ մի ժամով իր հետ լայվ եմ արել, այդքան մի բան։ Ինչ էֆեկտ տվեց դա քեզ։ Ոչ մի, ես չեմ սիրում հաճախ։ Եթե ինչ-որ մի բան չունեմ ասելու, ցույց տալու, հա, եթե աշխատում ենք ամեն օր, աշխատանքի տեղից հաճախ նկում ենք։ Հələ մի րոպե։ Դու ուտելիքը տենում ես ամեն ինչ մոռանում ես։ Ես քեզ չասեցի, որ այսօր հաց ենք ուտելու բելակ։ Բայց դրա համար արժի խոսալ մոռանալ։ Բասի։ Եղբայր։ Հյուրասիրում եք։ Ինչա։ Էսի Սաշ հագստացի, Սաշ։ Նստի։ Շատ համեղ է։ Շնորհակալություն։ Հիմա սկսենք սպասարկումից։ Չնայած ես գիտեմ, որ դու ստեղ աշխատում ես, չես կարող ինչ-որ մի բանի վրա ցնցել։ Այսինքն բանը չկա լինես, բայց իրոք չկա։ Եվ ես չէի աշխատում ստեղ, նորից իմ առիթներ այստեղ է ես բերում անում։ Իմ ծնունդը, Փուրիկիս Լիլիի ծնունդը։ Մի րոպե,
Դու այդ ժամանակ երբ որ չէիր աշխատում, Նորից եկել եմ եկել ես այստեղ առիթ ես արել, հետո ասել ես կլինի մի հատ երգեմ, երգել ես, քո ձենը լսել են ու քեզ հրավիրել են գործի, բա ոնց եղավ որ հետո որոշեցի գազ այստեղ գործ, քրիսական հարցեր եմ տալի։ Չէ, դե պատասխանի։ Չէ, չեմ եկել ասել երգեմ ընդունեք ինձ աշխատանքի կամ լսել են, ինձ արդեն շատ հարազատ մարդ դարձած Արգինեն ինձ հրավիրել է այստեղ աշխատելու։ Սիրելի հետևորդներ, երբ որ անցնի այս կարանտինը ու թույլատրվի առիթներ նշել, թե երաժշտության ներքո, թե ասես այն որ սեղաններ են գցում հայկական սուպրասեղան։ Եկելը վնասակար է առողջությանը։ Դե հիմա այս կարանտինի ժամանակ այո, եկելը վնասակար։ Ինչ չէինք լսել, էդ էլ լսեցինք։ Լավ, եկեք քաղաքականացնենք մեր հաղորդումը։ Հանկարծ Ջոզես երգի վնասակար է առողջությանը։ Վնասակար է առողջությանը։ Չէ, ուզում եմ, քանի որ խոսք գնաց սպասարկումից, ուզում եմ նախ ողջունեմ Բելաջոր ռեստորանային համալիրի ողջ անձնակազմին, շնորհակալություն հայտնել իրենց ու խոսենք այս գեղեցկությունից։ Շատ հետաքրքիր ձևով է մատուցված, սիրելի հետևորդներ, ասեմ, որ կրակատակը, ածուխա, եւ բնականաբար բոլորդ հասկանում եք, որ այս ածուխը արված է նրա համար, խոսում եմ դուք եք, որ տակլի, որ մինչև ուտեստի, հա, դու կեր, ես խոսամ հետո հակառակը, որ մինչև ուտեստի ավարտը ինքը տաք մնա։ Շատ հետաքրքիր ձևի նաեւ մատուցվեց, օրինակ ինձ միշտ հետաքրքրել է, եթե ինչ-որ նոր բան եմ ուտում, ես ձևը չգիտեմ ոնց պետք է օգտվեմ։ Դրա համար նաև երևի այդքան բանը իմանալով մատուցողը ինքը սպասարկեց, ինքը մինչև մենք ուտենք վերջացնենք տաք է մնալու։ Հիմա խոսենք թե ինչ է մեջը մտնում։ Ես խոսամ որ մական ուտի, հետո ինքն է խոսալու, ես ուտեմ։ Ուրեմն կարտոֆիլ, հա, ասեմ որ բանջարեղեն է, ընդ որում բանջարեղենը տապակած է, ոչ թե գրիլ արած, ինքը տապակած բանջարեղեն է, բադրջան, բիբար, պեղպեղ այսինքն, ընդ որում ոնց որ բուլղարական է, հա, համտեսեցի, թե չէ։ Քեզ չեն դրել, վայ քուլ։ Որտեղ մատուցողը գիտեր, որ ես եմ շատ սոված դրա համար նայեք էլի, աղբյուրակը նայեք, խոսացել եմ, անը կարտոշկի կեսը կել է այս աղջիկա, իմ այն։ Դու քո ուտելից խոսա։ Ուրա չես տողում։ Ուրեմն բադրջան, բիբար, լոլիկ, այսինքն պամիդոր, սող, տապակած եւ մենք պատվիրել էինք հավի միս, հավի կրծքամսով կոտլետ։ Եվ բնականաբար համեմված այս ամենը պրիպրավաներով, համեմունքներով, համի մասին, հələ որ բան չեմ կարող ասեմ, համի մասին կպատմի մեր մագան, որովհետև ես դեռ չեմ համտեսել այն։ Բայց հայրեն մի հատ խոսք կա, նատուրի դզեց, շատ սիրուն է, սենց սովորաբար խաշն էր միշտ մատուցել, որ տակը ածուխ լինի, բայց ես էլ է հետաքրքիր Ես մի հատ բան, մենակ ստեղ եմ տեսել, սենց մատուցման ձև։ Ածուխով տակը։ Ածուխով։ Հա, ինքը թույն է։ Դու հացով չես ուտում, հա։ Չէ, չեմ։ Ընդհանրապես հաց չես ուտում։ Լավաշ կե։ Թե լավաշներ է չաղաց։ Լավաշ ուտում եմ, բայց բան չուզեցի։ Լավ, հիմա համտեսենք։ Դու առաջինը ինչ կերա։ Ունեմ ես, ունեմ։ Մի հատ էլ հա, դու շատ լի։ Ունա թողել էլի։ Առաջինը դու ինչ համտեսեց։ Ոնց չեմ թողում ուտես։ Բադրջանը։ Առաջի անգամ չի ես որ ուտում եմ ես։ Հա, ճիշտ է, դու ասեցիր, փորձել էի տավարի մսով։ Հա, ու միշտ տավարի մսովն եմ կերել։ Այսօր քանի որ չէի կերել հավինը, մտածեցի միասին կփորձենք։ Օրինակ քո կարծիքը Բադրջանի մասին ինչ կասես։ Ոնց ես դու Բադրջանին ճանաչում։ Այսինքն տեսքի մազերից երկարությունից։ Փորձելով հիմա Բադրջանը։
Ինչ կասես, ինչն է ավել, ինչն է պակաս։ Ես հələ Բադրջանն եմ փորձել։ Ես մենակ լավ բաներ եմ ասելու։ Հա։ Հա։ Դե հիմա այնց որ ես վատ բան չունեմ ասելու, որովհետև շատ լավ։ Եթե ես արդեն ուտում եմ երևի սա մի 5-րդ անգամ, այս ուտեստը բնականաբար ինձ ամեն ինչը դուր է եկել, չէ՞։ Գիտես ինչն է, ուզում ասեմ, տանում եմ այդ խոսակցությունը, որ ինքը Բադրջանը շատ լավ ժայտ արած է, ապակացած շատ լավ։ Այսինքն ոչ հումա մնացել, ոչ էլ վառված է։ Եթե ուզում եք դու ասեի, բայց դու չասիր այդքան բան։ Լավ, դու ասեցիր կարևորը։ Ահա, լավ։ Հիմա մյուսը ինչ ես փորձել։ Կարտոֆիլը։ Կարտոֆիլ։ Իմ ուզած ձևով տապակած է։ Հա, դու սենց ես։ Ես սիրում եմ, որ ինքը եփված լինի։ Այսինքն դու բունը հենց որ ուզում ես, չեմ ուտում։ հենց որ ուզում ես ժայտ կարտոշկա ուտես, գալիս ես բելա, չէ՞։ Չէ, դումն էլ, մամային ասում եմ միշտ ցավ։ Գիտի շատ եմ սիրում։ Ու ասեմ, սոխով եմ սիրում։ Հա, ապակած սոխով, չէ՞։ Շատ եմ սիրում։ Անեք ես էլ չեմ սիրում, որ կարտոշկը քո ասած կիսահում է։ Ես չեմ սիրում։ Բայց այս նոր կարտոֆիլները տենց միշտ կիսահում են ինչ-որ։ Այն կուճուրիկները, չէ, դրան հատուկ ձև կա անելու։ Դե հասա։ Ջերոցի մեջ դնում ես այդ կուճուրները, պարտադի սամիթը անպայման վրա, ու թողում ես ինքը Սխտոր։ Սխտոր, սոխել կարաս անես։ Ավելի լավ է սխտոր։ Սխտոր է։ Սխտոր եմ սիրում։ Հա, լավ է։ Շատ է սուպեր։ Սխտոր։ Ամենաառողջավերը, գիտես, չէ՞։ Խաշն էլ Բայց պարտադի սխտոր։ ուտես սխտոր ու դուրս գաս գնաս ինչ որ հանդիպման։ Ինչի՞։ Ամոթ, հա։ Դե հոտը ինքը շատ ահավոր ձևի տարածվում է, գալիս է խոսելուց է։ Կասես առողջությանս մասին եմ մտած։ Այդ մարդկա ուտում է, տենց ու իրան միևնույն է, ով ինչ կասի։ Մա, գիտես, ես մի բան նկատեցի։ Ուզում եմ քեզ ասել։ Ինձ համար օրինակ աղը լրիվ տեղն է։ Բայց ես ավելի։ Ես այդ նկատեցի։ Ող սիրում եմ։ Հա, այդ ուրիշ բան, որովհետև ինքը աղը ամեն ինչը Մարդիկ կան զարմանում են, երբ ես աղ եմ ավելացնում։ Չգիտեմ, մի քիչ պետք է աղ։ Բայց դու համտեսում ես նոր ես ավելացնում, թե առանց համտեսուց մի անգամ։ Չէ, համտեսեցի։ Նա չկա։ Լուրջ ես աղջիկը սոված է։ Նա է, գելի։ Կներես մագաջա։ Խնդրեմ։ Սիրով։ Տարիքը չենք նայում, մենակ բաժը։ Բաժը։ Տեսար։ Ու մեկ էլ իմ ապսեն նայեք, էլի հələ։ Դե դու բանը իբր ամաչում ես։ Դե քո 4-րդ ապսեն ասած։ Հաշվի առնելով որ սա իմ 4-րդ ապսեն է։ Միսը կերար ինչ կասես։ Շատ համեղ էր, ասեմ որ հավինն էլ որ շատ համեղ էր։ Երկուսն էլ հաճախ ուտեմ, քանի որ տավարինը շատ հավանել էի, բայց հավինն էլ էլի շատ համեղ էր։ Դու աղը ինչին լցրեցի։ Ընդհանուր։ Ես ասեմ, ես աղ այդքան շատ չեմ սիրում։ Ես սիրում եմ։ Ու անկեղծ ուզում եմ ասեմ, ինձ համար միսը ոնց է մի քիչ աղ է։ Ես այդքան շատ աղ չեմ սիրում։ Այդ գիտես մարդուն ինքից է։ Ես օրինակ կարող է դաժե նորմալ լիներ աղը, բայց ես սովորության համաձայն ես օրինակ երբեք չեմ մտածել որ վայ վարունգ չեմ ուտի հիմա որովհետև աղ չկա։ Ճիշտ ես չեմ ուտի։ Աղ եմ։ Սիրում եմ աղով վարունգ, այո։ Հա, տես դրա համար։ Պամիդորն է պետք է լավ աղի լինի, որ ուտեմ։ Մագի Պանիրն էլ աղի պետք է լինի։ հասկացա։ Դե պանի անալու չկա։ Մագ գիտես ինձ ինչ է հետաքրքրում, ինչի՞ց է որ դու դա նկատել եմ, որ դու շատ համերգներ ես ունենում արտասահման։ Արտասահման Եվրոպայում։ Եվրոպայում։ Քանի որ սկսենք նրանից հաճախ հրավերքներ եմ ստանում մասնակցելու միջոցառումների, երբևիցե տես չի եղել, որ Հայաստանից դուրս գամ դեպի Եվրոպա ու առանց գործողման հանգստանալու։ Միակ հանգստանալը Եգիպտոսն է եղել, որ երկելու համար չեմ գնացել, այսպես ասած։ Երկրորդը արդեն հասնենք նրան, որ ես Եվրոպայի քաղաքացի եմ։ Ու ինձ հրավերքի համար պետք չէ վիզա, որ ես
ներկա գտնվեմ իրենց միջոցառմանը։ Հասկացաք, չէ՞, եթե դուք ուզում եք շատ Եվրոպայում համերգներ ունենաք, ելույթներ ունենաք, դրա համար պետք է լինեք Եվրոպայի քաղաքացի։ Հա? Մենակ ես եմ Եվրոպայի քաղաքացի։ Դա ամենաշատը դու ես համերգ ունենում։ Լավ քրքրել ես։ Լավ փող են տալի, հա։ Լավ նայել ես։ Ոնց որ լավ գումար են տալի դրա։ Տալիս էին։ Դե հասկացանք հիմա կարանտինի մեջ ենք։ Երկրից էլ չեն կարող բացակայել։ Բայց դու այն ժամանակ այդքան շատ փող կարացել ես աշխատես, որ հիմա չես աշխատում։ Ինչ ես դες հարցեր տալիս։ Դե ուզում եմ մի քիչ Այն ժամանակ, այն ժամանակ աշխատել եմ գումար, հիմա չեմ աշխատում ընդհանրապես։ 5 ամիսա չեմ աշխատում։ Հիմա քեզ էլ ասեմ, 5 ամսվա համար գումար են տվել, որը դա լույսի համար է։ Սիրելի հետևորդներ, այն լավա կոնը դու օգտվել ես դրանից, ընդհանրապես դրանից չեմ օգտվել։ Բայց դու գրանցված աշխատող ես։ Հա։ Այսինքն չես ստացել գրանցված ես ու չես։ Ոչ մի օգնությունից չեմ կարողացել օգտվել։ Ասեմ հետևյալը, որ իմ միակ օգնությունը այս նեղ պայմաններում ռեստորաններ աջախելն է, ռեստորաններ գնալն է, հաղորդում նկարները, մեկ էլ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ ընկերներին, որոնք բարբերաբար գոնե ջուր են ինձ առնում, տալիս է ես խմում եմ։ Մերսի տղեկ ջան։ Մակ, ինձ մեկ էլ sense մի բան ասա։ Ինչ պլաններ ունես դու։ Այս կարանտինից ինչ ես հետ քաղել, ինչ որ մի բան, չգիտեմ, կլիպ նկարես, ինչ որ նկարել եմ։ Կարանտինին 2 տեսալովակ եմ նկարել։ Առաջինը իմ կյանքը քո տեսած տեսալովակ արդեն հենց գնաց եթեր սկսվեց կարանտինը։ Իսկ արդեն ընթացքում, քանի որ երգս պատրաստ էր, չէի ուզում ձգձգվեր։ Նիսի այս նկարել ես կլիպերը։ Չէ, ասեցի լավ ընկերներ ունեմ։ Անվճար նկարել է իմ շատ հարազատ ընկեր Նիկը։ Մի հատ արի բարև ենք էլի Նիկի։ Ես Նիկին շատ եմ հարգում, ողջույն Նիկ ջան։ Հաստատ մի օր մենք իրար հետ միտեղ նստելու ենք, ուտենք ու խմենք ու մագայի մասում չենք խոսալ։ Ինչի՞։ Ասում մի բաներ ասեմ, էլի։ Ինքը կխոսա, դու չխոսաս։ Էդի ես կգտրեմ մոնտաժ վայքես բան։ Նկարել է Նիկը։ Այո։ Երկի հեղինակն է Նիկը։ Ոչ։ Բավա։ Ասմիկ։ Քո երկերը դու գրում ես ոչ երգ։ Չէ, Լիլին ա գրել ինձ տարիներ առաջ Նիկի հետ միասին, բայց շատ շուտ ա գրել, հիմա քանի որ զբաղվածությունը շատ մեծ է իրա, դրա համար չի կարողանում ինձ դրանով։ Քո վերջի հաղորդումը, հերոսահաղորդումը, որտեղ որ դու մասնակցում էիր մրցույթի, դա հմեկով էր։ Հա, դա պետք վերջինը չի որս։ Դրանից չէ, մրցույթային։ Հա, մրցույթային։ Մրցույթային։ Այդ մենք խոսացինք, որ դու այսօր եկել ես կենտրոնից։ Այո։ Խերջ ձյաննը խոված է քեզ բայել այնտեղ, ձյանջան պրիվետ։ Մրցույթային դա վերջինն էր։ Այո։ Ոնց էր կոչվում։ Առաջինը չէ, երկրորդն է, բայց վերջինն է։ Հա, ոնց էր կոչվում այդ հաղորդումը։ Ամենակարող երկիչ։ Ինչ տվեց դա քեզ։ Ինչ տվեց։ Ինչ ես։ Չգիտեմ, չեմ կարող ասել ընկերներ ձեռք բերեցի, այնտեղ մարդկանց հետ ծանոթացա, չէ։ Ներվայնացա։ Մի բոլ։ Մի բոլ ներվայնացա։ Այդ տվեց։ Ու վերջ։ Բոլորը երկողները ընկերներս էին, չեմ կարող ասել ծանոթություն ձեռք բերեցի, լավ ընկերներ ձեռք բերեցի, դեռ ընկերներս էին երկիչները։ Լավ, հիմա ինչ պլաններ ունես։ Պլաններս շատ մեծ են։ Ունեմ պատրաստ 2 երգ, որը սպասում եմ, երևի թե սպասեմ, հիմա քանի որ հարսանիքներ չկա, մեկը հարսանեկան է երգս։ Իմաստ չեմ գտնում տեղադրել իմ YouTube-ի էջում, դե չնայած որ ինքը արդեն բոլորի կողմից, իմ հետևորդների կողմից, հարսանիքների կողմից շատ սիրված երգ է։ Փող աշխատելու ձևը գտել են այս երգիչները։ Ես ունեմ եւ փող չաշխատելու երգեր, եւ ունեմ եւ փող աշխատելու։ Հարսանիքների, հարսիկների մասին, տեսությունների մասին։ Շնորհավորել ունեմ։ Փող բերող երգեր է, էլի։ Մամայի մասին եմ ունեմ, դե մամայիս համար ակրված է հատուկ։ Ու համոզված եմ, որ շատ մամաների կողմից կսիրվի երգը, որտեղ ինքը շատ սիրուն երգ է։ Ուզում եմ Մանեին Հակոբյան շնորհակալություն հայտնել, որ ինքը միշտ ինձ համար գրում է իմ սրտով ու սիրուն շատ երգեր, մերսի շատ։ Այդ երկու երգերը Մանեին։ Մեկը մամայի մասին է, որը դեռ պետքա նոր լինի։ Երևի օգոստոսին արդեն
մամայի ծնունդին երգել եմ այստեղ։ Օգոստոսին կլինի արդեն YouTube-ի մեջ։ Օգոստոսին մամայի ծնունդն է։ Չէ, մամայից ծնունդը անցել է արդեն։ Բա ինչ է օգոստոսին։ Դե քանի որ ներկայացրեցի աղաչում եմ երկի տեսալովակը, երկու հատ դանդաղ իրար հետևից երգեր եղավ, ուզում եմ հիմա արդեն արագ լինի, չէի հասնի, պրոստը ինքը կադրերը մամայի ծնունդից է, որը անակնկալ եմ իր համար պատրաստ է, այդ կադրերը պետք է հավաքվեն ու Այսինքն հավելյալ փող չես ծախսի կլիպ նկարելու համար։ Ես իմ կլիպների վրա այնքան փող եմ ծախսում։ Մամայի ծնունդը ժամանակին նկարել եք, հիմա այդտեղից կադրեր ես ուզում։ Հա։ Սովորեք, ժողովուրդ, սովորեք։ Երևի առաջին մարդն եմ, որ առաջին անգամ ես անում եմ դա, քանի որ եթե դու YouTube-ի էջին հետևես հիմիկվա երկրներին, կտեսնես, որ այդ տիպի նկարահանած կադրերով շատ երգեր կան տեղադրված YouTube-ում։ Էլ չասեմ ստուդիայում կանգնած երգելուց։ Ասեմ հիմա ավելի, հիմա նույնիսկ մոդայա zoom հարթակով կլիպեր նկարել, տեղադրել, ցույց տալ եւ այլն եւ այլն։ Մարդ ջան, ուզում եմ քեզ մի հետևյալը ասեմ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ այսօր եկել ես դու մեզ հյուր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնենք Բելաջոր ռեստորանային համալիրի ողջ անձնակազմին, շեֆ խոհարարին, շատ համով էր։ Ոչինչ sense ասեմ, այս Բելաջը Քո սիրած։ Սա ուտելիքները դուրս գալիս է։ Հա։ Ամեն ինչը դուրս գալիս է ու մենք բոլորս էլ ինձ թվում է տես մարդ չկա էլի որ ինչ որ մի օր ասի քիչ փող հավաքեմ գնամ Բելաջոյում առիթ անեմ։ Կարող է ինքը մի փոքր ասենք մնացած տեղերից մի փոքր թանկա, բայց գիտես որ համով է։ Համով է նախ ու համոզված եմ որ բոլորն էլ կարող են հաջողել, քանի որ այսպես ասած աստղային գներ չի այստեղ։ Աստղաբաշխական, այրոպորտի գներ չի, այրոպորտը հիմա թարսի պես փակ է։ Անունը դուրս է եկել Բելաջոյում շատ թանկա չէ, սիրելի հետևորդներ, կարող եք բոլորդ էլ գալ։ Սիրելի հետևորդներ, անպայման բաժանորդագրվեք։ 1. Մագայի Instagram-յան էջին, որտեղ գրված է Մագահով։ 2. Մագայի YouTube-յան էջին, որտեղ գրված է Մագա։ 3. Մագայի Facebook-յան էջին, որտեղ գրված է Մագա Singer։ So, այդ Մագային գովազդեցինք, հիմա մի քիչ էլ մեր մասին, էլի ժողովուրդ ջան։ Ուրեմն անպայման բաժանորդագրվում եք Backstage-ի YouTube-յան էջին։ Ներքևը այնտեղ տալիս եք զանգակի կոճակը, կարող եք գրել ձեր կոմենտարյաները, նաև չեք մոռանում Backstage-ի Facebook-յան էջին բաժանորդագրվել, գրեք ձեր առաջարկները, գրեք ձեր վատ կոմենտները, գրեք ձեր լավ կոմենտները, գրեք ամեն ինչ հաշվի է առնվում եւ իհարկե եթե լավ առաջարկներ լինեն կփորձեմ դա իրագործել։ Շնորհակալություն նաև օպերատորներին, մերսի տղեկ ջան, որովհետև միշտ այնպես ասում որ ես ու հյուրս ուտում կշտանում ենք, դուք տենց ծոված գնում եք հասնում եք։ Ես դրա համար չեմ ուտում։ Չես ուտում որ տեսակ ով է ձեր ընկերը, ով է մտածում ձեր մասին։ Ես ասեմ իմ փորի մասին մտածեմ։ Այսօր այսքանը շնորհակալություն, լավ մնացեք, եթերում ռեստորանային մեկնաբաններ եւ ես ձեր ընկեր Սաշան։ Ինչ ուզում եք ասեք, ես պետք է մի հատ էլ ուտեմ։ Ես հասկացա, որ դու ուտել ես։